Մի խոսքով, Ամերիկայում եկել եմ շատ կարճ ժամանակով, սենց իմ համար ֆռալու։ Ստորիներով բանով մարդիկ գիտեն, ով էլ չգիտի, հա, Ամերիկայում եկե 10 օրով, էսի գցում եմ արդեն, երբ որ ես Հայաստան եմ։ Так что, չգիտեմ, ինֆորմացիա, ուղղակի ինֆորմացիա, որը տվեցի։ Պատմությունը, ուրեմն տոմսերը նենց էի առել, որ իբր Նինայի հետ գամ ու Նինան իրան մենակ չզգա այդ 12 ժամ, պլյուս իմ համար էլ առաջին անգամ էր այդքան երկար թռիչք ու ես էլ չէի ուզում մենակ լինեի, ուզում էի հարազատ մարդու հետ, որպեսզի խոսանք, խնդանք եւ այլն եւ այլն։ Տոմս ենք առնում, պերեսադկայով ա լինում, որ պետքա գնանք Ֆրանսիա, Ֆրանսիայից Լոս Անջելես։ Ֆրանսիայում արդեն համարյա իջնելու ժամանակներն է, տոմսերն ենք նայում, որ հասկանանք ոնց, երբ ոնց պետք է գնանք մյուս գեյթ, որպեսզի այնտեղից գնանք ժամը քանիսին։ Նայում ենք, տարբեր ռեյսերով ենք։ Ուղղակի տարբեր սամոլյոտներով ենք։ Չգիտեմ ոնց։ Մի խոսքով, տենց անուշադիր, Նինան 12 ժամ մենակ ուրիշ սամոլյոտով, ես ուրիշ սամոլյոտով գալիս ենք։ Ու հասնում ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Որպես այդպիսին, ես իմ ինչ trip չենք ունենալու, մի քանի տեղ ա պլանավորած, որ գնալու ենք, բայց հուսամ հավես կանցնի։ Հիմա մի հատ կարճ room tour անենք, թե ինչ հավես հյուրանոցի համարում եմ ապրում, բայց դե մի քիչ պրեզենտաբիլնի չի, բայց դե ոչինչ։ Եկեք անենք, տեսնենք ինչ կա։ Ահա այսպիսի խոզանոցում եմ ես ապրում, այսպես ա եղել համարը։ Այսպես են տվել երեխեք, չգիտեմ, խորհուրդ չեմ տալի։ Գալիս ես սենց թափրտած ա, չամադանդ բացած, չպրտած շորերը, չգիտեմ ինչ, մի խոսքով։ Բայց ինքը սենց վինտաժնի ու կստացի լույս չկա, այն մի ուգլի չգիտեմ ինչն է, սենց վինտաժնի ամերիկյան ա, ստեղ մի երկու հատ նոր բաներ եմ առել, որպեսի հագնեմ, պրուսիկ, մի խոսքով։ Այստեղ պուճրիկ խոհանոցի կա, ահավոր թանկ քաղցրերով ըսկի չեմ կպնում, մի խոսքով, այսենց, այնտեղ շկաֆն ա, այստեղ էլ այսպես բաղնիկ զուգարանը։ Ես էլ լավ ա չերևաց, որովհետև տակը շալվար չեմ հագել։ Մի խոսքով, այսպես։ Всё, այսօր պլանավորում ենք գնանք Warner Bros-ի Studios, այսինքն տեղերը, որտեղ նկարում են տարբեր հաղորդումներ։ Ոնց որ Warner-ն ենք գնում։ Մոռացա։ Մի խոսքով, լավ անցնելու։ Գնացինք։ Գնում եմ կոֆե խմելու հյուրանոցից, միջանցքը այսպես տեսք ունի։ Ելեմ կոֆե խմելու, կոֆե ստեղ առավոտ 7-ն է, կստացի։ Չինեմ խեմ սենց թարմ։ Մեկը եթե ինձ նենց սառնամանիք է առավոտները, ցերեկը սենց թեթև քամի է, բայց մնացած ժամանակ ահավոր սառնամանիք է։ Երեխեք շատ էիք հարցնում, պրինտնոց կա, Ամերիկա թե Հա, կա, էսի պրինտնոցը։ Էսի։ Խելառումոններ ես, այ դիմացեք, այսենց։ Մարդ չկա։ Առավոտ 7, բոլորը ոչ գործի, մործի են արդեն գնում, ես փողոցներ մարդ չկա, ամեն ինչ փակ է։ Դե էս էլ Ամերիկան ձեզ։ Մեկ էլ ստեղ անգլերենը խի չեմ կարում հասկանամ, նախ այդ ամերիկանսկի վատ անգլերենն է, ու ախպեր, պետք է ասեն կապուչինո եք ուզել, այդ կապուչինո եք ուզելի արանքում հավայի երկար լիքը բառեր կա, չես հասկանում ինչ բառեր են։ Ինչ որ կապուչինո, ինչ ես ուզում։ Այտենց, այդքանը, հələ որ ներվանացած եմ։ Սենց երեկ ստեղից կոֆե եմ խմել, ահավոր էր, բայց դե ոչինչ։ Զատո կրուասանն է համով իրանց, ահավոր համով կրուասան ունեն։ Երեխեք, չգիտեմ, եթե երջանկությունը էսի չի, ումն ինչն է, կասեք, ստաց էս կրուասանը աստվածային է, չգիտեմ։ Մարդ էս Գլենդել կա, կամ Գլենդելից հետևորդներ կամ Պորտոյի էս կրուասանը աստվածային է, կոֆեն ահավոր է, կոֆեն անմարդկային բացն է։ Նայեք էս cool բոսերից։ Առավոտ շուտ է դեռ ստեղ, կոֆես խմա, հիմա եկել եմ ամերիկանային պտտվում, էսին ստեղած հայերի լրվցնելու տեղն է, էլի ստեղ են լրվցնում։ Մոլի հայաթ է, չգիտեմ, բայց այս ժամին այնքան սիրուն է, ստեղ մարդ չկա, մենակ ինչ-որ սպորտով զբաղվողներ, սենց վազող, ոչ մեկ չկա, այստեղ ցերեկը ահավոր շատ են, իսկ հիմա քայլում եմ, վայելում եմ։ Գնում ենք հիմա Warner Brothers Studios, որտեղ այդ նկարահանման հրապարակներն ա, ինչ-որ այդպես բաներ։ Բայց ես դաժե չեմ ուսումնասիրել, Լիաննան ա ասել, որ էդի տենց է։ Եթե գնանք ուրիշ բան լինի, իրանից ստանաք։ Так что գնացինք։ Այս փողոցի անունը Buena Vista է, եթե ինչ։ Buena Vista այդ բանը։ եթե ինչ-որ մեկին այդ բանը ասում, ինձ ասում է, մի խոսքով Buena Vista է այս փողոցի անունը։ Էսի Disney, Walt Disney Studios-ն է։ Այս այստեղ։ Բայց ինքը ոնց հասկացա, էսի պարկ չէ ինչ-որ մտնելու տեղով։ Նկարահանման հրապարակն է։ Հա, նկարահանման հրապարակն են, էլի ինչ-որ։ Պրոստը օֆիսային Walt Disney-եր։ Այսի արդեն The Walt Disney Studios, այսի Studios-ն է։ Ես չեմ կարա նայեմ։ Ես քո հետ չեմ խոսում։ Ես երեխեքի հետ եմ խոսում, մենակ չենք ավտոյի մեջ։ Այ։ Հա, այսի Studios է, բայց ես Օ, չէ։ Գրողը տան։ Լիաննա քշել չգիտի։ Նայ, մարդկանց տունը, այսի մարդկանց տունը, դուք հասկանում եք, չինացիներ ոնց հասկացա, որովհետև չինական ոճով է սարքած։ Լստե Շատ եմ սիրում այս We փողոցները։ were a movie, we will be alright guy։ Արա ոնց են մարդիկ ստեղ ապրում, դրանց թանկ է օրինակ ստեղ տները։ Չէ, չէ, ստեղ։ Մենք մեր տանը 2.8 ենք տալի։ 2000 ամիսը 2800 դոլար վարձը։ 2800։ Իստեղի տուն չեն առնում մարդիկ, հե, շատ-շատ է։ Թանկ է։ Անենց Երևանը ես շարում եմ էլի տները։ Ստեղի չեք առնում։ Այստեղ։ Էլի հայտնի ջրի բակն է, Warner Brothers-ի, ժողովուրդ ջան, ով գիտի, գիտի։ Նկարի, նկարի։ Ձեր համար մի վայրկյան անցավ, բայց կես ժամա պարկինգ ա անում։ Այսինք, օ, լավ է, երեք ավտոյի տեղով կանեք արանք այլենք։ Ոնց ենք ես պրավա տվել, ես չգիտեմ։ Մի կերպ։ Շարով, շարով։ Իջանք։ Warner Brothers-ի պարկինգն է, եթե ձեզ հետաքրքիր է։ Արա դաժե ստեղ կարա վիրուսի պես արա։ Daffy Duck-ն է ինքը, գիտես, չէ։ Չէ։ Ոնց ես պետք է իմանաս։ Այ։ Ասենց ուրիշն է։ Ջի։ Այն բան ինչ դուր եկավ այն մասը վիդեո, որ ասում է Լիաննան։ Հարի Փոթերից է։ Աստված։ Ու մութ։ Երեխեք, Ստրիլան ա, Ստրիլան։ Ոյ, էսի մերչի խանութ ա, սպասում ենք ավտոբուսներին, որ մեզ պետք ա տանի արդեն նկարահանման հրապարակներով, էլի։ He sounded so different. Այսից։ Նայեք, Quidditch-ի շորերն ա։ Երեխեք, սենց ստեղ Ռուբոն հմի լիներ, զանգում եմ Ռուբոյին, որ վերցնի, բայց էլի չի վերցնում։ Կմեռներ պրոստը։ Սա Հարի Փոթերի հետ վերաբերյալ ինչ-որ բան էր։ Այստեղ մերչի խանութն ա, այնտեղ Harry Potter, Potter, ամերիկայեն Potter եմ ասում, էլի։ Այդ ի՞նչ ա։ Gilmore Girls։ Այստեղ սերիալներ են հայտնի, Warner-ի, Ted Lasso, չգիտեմ ով գիտի, Game of Thrones, մի խոսքով White Lotus։ Ստե սա հիմա կարող է խառնեք, որ Warner Brothers-ը ինչ կապ ունի HBO-ի հետ եւ այլն եւ այլն, ընդհանուր մի կամպանիա է, էլի, այդ ամեն ինչը ղեկավարում, օրինակ HBO-ն Warner Brothers-ինն է։ Խելացի։ Խելա, դա ինքն խելացիություն չէ, դա պարապություն է, պարապությունից այդպես բաներ իմանալը։ Gilmore Girls։ Ճիշտ ինֆորմացիա ես կեսվում։ Այո, սրանք բոլորը այս ինչ տենում ես պատկանում է Warner Brothers։ Էս ինչ-որ կինոթատրոնում ենք նստել, որտեղ մեզ մինչև տուրը ինչ-որ բան են ցույց տալու, դե հավանաբար Warner-ի պատմությունը, որից հետո կգնանք ավտոբուսի կնստենք եւ մեզ կտանեն նկարման հրապարակներ, так что սպասեք, վերջն ա լինել։ I can take care of myself. Գնում ենք հիմա տուրը։ Yeah, follow me. We're the front cart, so we don't get locked up back here. Come on around. Also, guys, just make sure we're not filming the whole tour. Okay. Film the whole Yeah, tour. yeah. I just have to say that. Yeah. Pictures and all that stuff's fine. We can go inside them. You can see actually there's like a leftover bar in there. That thing's, I was gone for 4 years and I just came back and I was like, that's still there. So it's a really handy bar. Ստեղ լիքը հայտնի սերիալները, Խադիաթ չի մերտվեցից մինչև ես շատ գիտեմ ինչ, On the right hand side, պրոստը ստեղաներ են սարքել, ասենք շատ կայք։ our lagoon. Հա։ Do you have any Gilmore Girl fans? Yes. Just make sure we're hired too. Նայեք, սենց թաղամաս է, ինքը տուն է։ But this neighborhood Ներել։ street was used. Բայց իրականում Warner-ի օֆիսներն է, էսի օֆիսներ է։ Just make sure. Այսինքն ստեղ մարդիկ Whisper. աշխատում են, էլի։ Just that can adorn a human body from the tip of your toe to the top of your head. We service all professional costumers or costume designers in the business. We can help you find it. We can help you make it. I get excited about reading the script. You know, it sounds like a great story. You're really trying to understand somebody by how they look. Everything that character's wearing has been thought about, sketched, maybe made, and an actor will see what that person is. They become the character. So that department is insane. You mean it's like you go down the Չգիտեմ, ժողովուրդ, բանով, չգիտեմ, I can see that being a reoccurring. Ստե չեմ կարող խոսամ, որովհետև շատ կինոյի տներ են սարքած է։ Ու տենաց մեջ կարելի է մտնել, տենաց կթողեն մեջ մտնել։ Մեզ նոր թողեցին, որ մտնենք այս տունը, հիմա ես էլ կարամ մտնեմ, մի հատ արագ ցույց տամ, այսենց։ Էսի կինոների այդ տներն են, նայեք։ Ու տարբեր ձևով փոխում է, ինքը այն կողմից ուրիշ կինոյից է տուն, այս կողմից ուրիշ կինոյից է տուն, էսի ամերիկական կինոների տներն են, երեխեք։ Չգիտեմ, ինձ երկրորդ հարկը չկա, եթե ինչ, այսենց։ Այս fake է։ Օպա, օպա։ Այս շենքում բանը հիմա գրած է Beverly High School, բայց եթե օրինակ շերիֆի բանապետ լինել կամ դատարան են սարքում եւ այլն եւ այլն, ասես փոխում են վրի գրածը ու ինքը դառնում է դատարան։ Ու լիքը կինոներ սենց նկարում են ստեղ։ Watch your head. You good? Oh god. Like Fuller House-ի տունն է։ I know. I'm just telling you know about everything. Մեզ ավտոբուսից իջացրեցին ու եկանք Central Park։ Էսի բայց ռեալ սրճարան է, որտեղից կարանք լիքը բաներ ուտենք, խմենք, մի խոսքով էսի։ Այսպես էսի խանութն է Ֆրենսի, էլի ինչ-որ բաներ, աքսեսուարներ իրանցից, այսինքն։ Այսինքն։ Դիվանչիկը հայտնի։ Հավես է երեխեք, շատ-շատ հավես է, ասենց ասեմ։ Je comprends pas ou Ստեղ հիմա Մոնիկայի կուխնին է, երեխեք ջան, ամեն ինչ կպած է, եթե ինչ, չես կարա վերցնես, բայց դա ամեն դեպքում։ Ստեղ այդ մթերքները, այ իսկական մակարոն է։ Մի խոսքով, սենց պրոդուկտներն ա դրած, ու սենց։ Холодильникը։ Hey։ Երգը։ Սրանով են նկարել, եթե ինձ սերիալը Pamvision-ը։ Եղի կաֆեում էինք։ Նստե։ Alright, friends. So we have people coming, so I'm gonna take your photo right away. One, two. Ես այսօր կմեռնեմ։ Ես այսօր կմեռնեմ։ Նստե։ Աստված։ Ես просто չեք կարա հասկանաք, բայց սա Теория большого взрыва սերիալից է։ Պենի, Պենի, Պենի։ Ով գիտի, գիտի, ես իմ համար ուրախացա, ով հասկացավ, հասկացավ։ Երեխեք մոռացա նկարեմ, բայց Ֆրենցի ֆանտանների մոտ էինք։ Կարճ իմ բլոգեր լինելու մասին։ Ոչ, դե Ֆրենցի ֆանտաններն էր Ֆրենց սերիալի։ VIP ենք վերցրել։ Ծանոթություն եմ խառնել։ Հիմա գնում ենք DC Universe-ը։ Have you watched the Այսինքն Superman եւ այլն եւ այլն, պլյուս այնտեղ Game of Thrones-ի տաղավարն է, էլ ինչ ասես։ Harry Potter։ Harry Potter, Game of Yeah, Thrones, it's really всё, good. Superman DC, օրինակ։ Գնացինք։ Եկանք Warner Bros-ի, DC եւ մի խոսքով այդ աշխարհը։ Այստեղ Harry Potter-ն է, Fantastic Beasts-ն է, Arkham։ Սա վիդեոների մեջ ես ասենք։ Oh wow, that is really cool. Դեյներիսի շորն է։ Այստեղ ձվերն էր դրած դրակոնի։ Բեթմենները բոլոր, Batmobile։ Օ, Կլարկ Կենտի բանն է, սեղանը։ Ամեն ինչը սիրում եմ։ Աղջի, ամեն ինչ կպնում ես։ Դատարկ թղթեր, պապկեք։ Էսի Սուպերմենն է։ Aquaman։ Մտնում ենք Wizarding World, Harry Potter-ի։ Հա։ Մեռնում եմ, որ Wildberries-ում ծախում են սրանից, իսկ թե դրածա բան, որպես թանգարանային նմուշ։ Կա է Wildberries-ում։ Kasi kanina nung was it raining? Չգիտեմ, դա հետաքրքիր է, այս կողմը, այս կամ պահը նայեք, հեսա երևի կհետաքրքրանա ավելի։ Գիտեք ինչ է, պրոստը որ գիտես ամեն ինչը fake պրոստը սարքած է։ Այս խոտաբույսը, բանը, հա, ինչ-որ տարօրինակ նյութեր։ These are, and then what's the other ingredient? Add a dash of standard okay, unicorn wool. And then is there another ingredient? Add one. I gotta add unicorn wool. Bezoar. Yep. And a dash of a standard ingredient. Yep. That's powdered unicorn. Add the mistletoe berries. Do it. Hold on, stir. Ինչի հնարավոր էր կպա, ժողովուրդ։ Ինչին լինում էր կպ։ Հեսա հերթով։ You are relieved of your duties, my friend. Էսի փայտիկներն է։ I'll mention it. It's what I do. Ստեղ հեսա նստել ենք, որ ասի, թե ես որ ֆակուլտետից եմ։ There's nothing hidden in your head. There's nothing hidden in your head the Sorting Hat can't see. So try me on, and I will tell you where you ought to be. Your cunning is matched by few. Yes, no question here. You belong in Slytherin! So, Slytherin էի։ Slytherin, բա ոնց։ Is that for you? Լստե։ Քաշեմ հանե։ There's nothing hidden in your head the Sorting Hat can't see. So try me on, and I will tell you where you ought to be. Cunning. Ժողովուրդ, ուզում եք տենաք Հարի Փոթերի սենյակը, ահա այս տեսք ունի։ Այսի Հարի Փոթերի սենյակն է, տեղաշորը բան։ Всё, նորից դուրս եկանք խանութը, որտեղից էլի ստիպում են մեզ բաներ առնել, բայց մենք չենք առնի։ որովհետև կարողանում ենք զսպել մեր էմոցիաները, որպեսզի էմոցիայի տակ գնումներ չկատարենք։ Ես այդպես եմ արդարացնում իմ աղքատ լինելը։ Ֆլեշը։ Մի խոսքով, всё։ Ստեղ всё։ Տելանք։ And that's all, folks. Հայտնի։ Տեսնենք ուր կտանի իմ այս ձեռքը մեզ այսօր։ Ստեղից ելանք։ Նայեք։ Էլ սպասի ապերը բանը, հետևի զիբիլան։ Մեզ ավելացել է մարդ։ Ես երեխուն եմ ցույց տալի, դու հետևի զիբիլան։ Մենք Որտեղ երեխու կողքին չէր գա։ Դավիթ, բարևի կամերան, YouTube ես գնալու, բարևի։ Ասա hello։ Չի ուզում, չի բարևում։ Չեմ ուզում։ Եթե ինչ բան չփոխվեց, բայց այս արանքում մոտ մի քանի ժամ անց է, մենք հասցրել ենք ստեղ մոլում ֆրանկ լիքը, ստեղ Urban Outfitters, Gap, ես ինձ մի հատ Gap-ից այս հուդին եմ առել ընդամենը 30 դոլարով։ Հաց ենք կերել շատ ընտիր Մարգարիտա։ Ֆինիս։ Ֆինիս։ Ֆինիսում։ Ով կա, Բերբանկից ով կա Ֆինիսում, ընտիր Մարգարիտա։ Okay։ Ու տենց, հիմա հետ ենք գնում հյուրանոց, ես մի 2 ժամ քնեմ, հանգստանամ, իրիկունը Գիշերը մեկին արթնանամ։ Գիշերը մեկին արթնանամ, Նինան ասաց, ինչ-որ երեխեքը կանչում են, ես իմ որ, բայց չգիտեմ ուր։ Մի խոսքով, այդքան էլ է որ։ Գնացինք Բերբանկից։ Օր 2, օր ա փոխվել միանգամից։ Այսօր գնում ենք Hollywood Observatoria, Լիաննա տանում, տինանք, գնանք, տեսնենք դա ինչ է։ Կինոներում տեսել եմ, այնտեղ առաջին այդ տարածնում են միշտ։ Գնում ենք, եթե տեսնենք, հետո Hollywood Ալեա կգնանք, այդ հայտնի այդ աստղերի փողոցը, ու տեսնենք։ Всё, հələ որ այդքան է այսօր։ Պուճուր-պուճուր գնացինք։ Սենց սիրուն տեղ ա բերել Լիանը ինձ։ Ինչ էր կոչվում սա, օբսերվատորիա։ Ա, բանը, hiking trail-ա բարձրանալը։ Hiking trail-ա։ Դե ինչ ասեմ։ Քայլարշավի արահետ ա։ Արահետ։ Այ տես, ինչքան գեղեցիկ է մեր հայերենը։ Տես քայլում ես, վերջում էլ բանն է, աստղադիտարան, չէ՞։ Այո։ Այո։ Բանը, մենք ցերեկով եկել ենք աստղադիտարան, թե դա կապ չունի։ Չէ, կապ չունի, չի կա ինչ։ Իմ ֆիզիկայի մասին բաները, գիտելիքները։ Հոլիվուդ, բոմժանոցը Հոլիվուդի։ Դե հա, գնանք որ դառնա բոմժանոց։ Այ կոքի պակաս են։ Տենց։ Ճիշտ է, ավտոն էլ երևում է մեր, բայց մենք հոգնանք։ Իմը չի, իմը չի, hiking, walking, running, ինգով ցանկացած բան իմը չի։ Հաջորդ անգամ կգաս, արդեն ռաֆ կքշեմ, կտանեմ քեզ hiking-ների բարձր։ Չգիտեմ ստե ոնց են պրավան տալի, որ ինքը ստացել է։ Չգիտեմ, ինչ որ պրավա է, որտեղ մենակ բնակելի թաղամասերով են թողում քշել, որտեղ մարդ չի ապրում, որ հանգիստ վնաս չտա։ Ուրիշ չգիտեմ ինչ են տվել։ Մի աստղանոց։ Ու Հայաստան 40 անգամ կտրում են։ Ես Հայաստան մի անգամից ստացել եմ։ Այ ո՞վ կա այստեղ չկարողանաս քշես։ Այնքան մեծ է փողոցները, այնքան լայն։ Հա, դու։ Թե չէ, ես օքեյ եմ։ Դու լավ չեմ կարող հələ հելնել, անշտա։ Վլոգի ընթացքում որ 4 անգամ կարմիր լույսի տակով։ Արա դե գնա։ Ես հավեսություն եմ։ Հա։ Սա կթողեմ քեզ տեղ կգնամ։ Ասեմ քեզ։ Yandex կկանչեմ կգնամ։ Ինչ որ կա։ Բայց կարա էլի Yandex։ Այն GTA խաղացել ես, որ սարի վրից տաքսի ես կանչում եկել։ Ծառեր հովան թռնում։ Էնի մարդկանց տներ, ինչ որ հայտնիների տներ կլին, չէ՞։ Չգիտեմ, հայտնի թե ինչ, բայց ասում Այն օրը գնացել է բուրգերանոց, Դու երեխուն պատմի քոնը ինձ ես դեռ առնում։ Քոնը մի հատ պատմի։ Բուրգերանոց է գնացել, երեխուն ասել է, չէ, երեխուն իմ մեջ ասել է կանաչի մի դիր, շարունակի։ Ոչ, ասեց ինչ։ Որ հասկացա, որ կանաչի բառը չհասկացավ, ասեց դե այդ մեջի կանաչը։ Հայերեն է սենց ասել։ Ասեց մեջի կանաչը մի դիր, նայ, մի դիր։ Ինքը հա, ասեց տուպոյ տուպոյ նայեց դեմքը։ Հա, օ, պատվերի մեջ մի հատ ուրիշ բան էր ավելացրել։ Ու չի, ինչ-որ, հա, ինչ էի պատմում, որ այսօր գնա, ոչ եմ, Կանաչ գույնի բան էր ավելացրել, էլի, կարևորը կանաչ էր եղել։ Ահա որ է ստեղ անգլերենը, բառից ու այս մարդն է ստեղ ապրում։ ահավոր վատն է։ Ոչ եմ, պատվեր եմ տալիս ու ստեղ կոլային քոք են ասում։ Եղիկ ասեցին, այդպես էլ ասում ես, տալիս է։ Քոք եմ ասել, ասում եմ and one coke, վերջ, ոչ մի բան։ Մեկ էլ գրել է potato, չգիտեմ ինչ։ Roll, չէ, ball։ Coca-Cola ball։ Էй, potato ball։ Չդիմացա, անգլերենս միացավ, ասում եմ, ես թե որտեղ եմ ասել potato, որ դու potato ես գրել, ասել եմ one coke։ Չի։ Հա, որ օբսերվատոր։ Հա, ոչ եմ։ Մի հատ էս նայեք։ Ասում եմ, որտեղ եմ potato բառը ասել, որ դու գրել ես։ Ասում եմ, I heard that, I heard that։ Տիպը լսել եմ դա, ասում եմ, where, where? I said one coke։ Լավ է, լավ է, coke չի տվել։ Ջարդած անգլերենով կռիվ ես, հա։ Հա, առաջի սկանդալ չի։ Լավ է, coke չի։ Լավ է, coke չի տվել։ Մի խոսքով, տես ներվանացա, ու ներվանյան ունի անգլերենից։ Այսինց օբսերվատորիան, էսի միշտ բացվում է, մեջից շպիոնսկի ավտոներ են թռնում, բան, տարբեր կինոներում։ Կմեռնեիշ մի րոպե։ Հա, հա, կմեռնեիշ։ Եկեք, եկեք։ Գնացինք։ Ես մի նկարի, որ դիտումները չընկնի։ Օլո։ This is fucking Los Angeles։ Ախտի, եսի դա, հա։ Օ, Լոս, Լոս ասում են էս, հա։ Էդի է։ Տեսարանը գեշացնում ես մի րոպե։ Օվկիանոսը Ուզում ենք մի օրում ամեն ինչ անենք, էլի։ Որտե՞ղ ես օվկիանոս տենում։ Ա, այն սարի են բլրակի հետևն է։ Լուրջ եմ ասում, մի խնդա։ Շորտի դի չի, ստե դուք օվկիանոս։ Ո՞ւր է ստե օվկիանոս։ Մենք հեսա այն սարի վրա։ Քաղաքն է։ Արա, ստե ավելի սիուն է, խեն ավա են ու գլը նկարվանք, լստե։ Արա, էսի դու ես ստե, էն է օվկիանոսն է։ Հա, բայց Մյուս անգամ դու իմ ունակությունների վրա են իմ ես քո ամեն ինչի, չխնդա։ Ես ամեն ինչի վրա եմ կասկածում, հարցը չի քո հետ կապված, բայց Սակայն այ բռունցքի Ուսս թափավ, էլի։ Նկարվեցինք, պրոստը նշի ես սիրուն էի։ Տեսարաններ սիրուն։ Այսինց։ Չգիտեմ, կինոներում էս մասը որ նկարում են, էդի էս մասն է փաստորեն։ Իսկ այն ինչ է այդ բարձրարագ շենքերը, որ հատվածն է, էդի downtown-ն է, որ downtown-ն է, որ ասում են, այդ լեգենդար downtown-ն է։ Դե ինչ որ հայտնիների տներ Լսի։ են ճուգում ես։ Լսում եմ, ես ու դու ենք ստեղ մենակ։ Հա, քեզ եմ ասում։ Գնում ենք ստեղից հետո Beverly Hills։ Երեխեք, 1000 կոմենտ ու ես իրան կբրտեմ ձորը։ Օ, գնանք։ Ռիսկի դիմենք ու քեզ տռաս մտցնենք, հա։ Մարդկանց կյանքը վտանգի տակ դնենք, հələ մեր ջանդամ։ Վթարային իրավիճակ ստեղծենք, դավայ, դավայ։ Ես Let's go։ լավ է, գնանք ծովափ։ Հենց եմ ուզում ծովափ գնամ։ Այն օբսերվատորիան, այն էլ Հոլիվուդը չի վառվել, երեխեք։ Շատ էիք հարցում, վառվել է Հոլիվուդ սայնը, չէ։ Ինա։ Երևում է։ Ինա, այսի Հոլիվուդ սայնն է։ Sign, նշան է Հոլիվուդ մի խոսքով։ Ստեղ սա ոնց հասկացա, ստեղ ինչ-որ շեդևր տեղ է, բոլորը կայնում են, որպեսի նայեն։ Այնտեղ մի հատ չի երևում, բայց բանը, այդ շենքը, այդ որ ամբողջը Ծովն է։ կապույտը ծովն է, այո, օվկիանոսն է իրեն։ Մառախուղի պես դիմա կապած։ Դմ։ Դե, մի հարգանի երկիր, նստեսավ մի հարգ է, թե մենակ այնտեղ ա որ շենքերը, մնացած սենց մի հարգ է։ Հասանք վերջապես վերև, ահա այդ լեգենդար աստղադիտարանը։ Ճիշտ հարցնում եք։ Շատ եք ինձ հարցնում, Ռաֆո ջան, այդքան ճամփորդում եք։ Սարերը։ Այդպես մի հատ բլոգեր ունենք, է։ Դա որ բլոգերը։ Հա, էս է, մարդիկ կանգնած, իրանց համար վայելում են հանգիստ։ Դե նկար եմ ուզում։ Գնանք նկարի, էլի ինձ են Հոլիվուդի մոտ։ Զարմանալի է, որ մարդ չկա։ Բայց նայ, տուրիստի առումով քիչ է։ Չնայած այն որ Ոռներում է տաս, երեկ Ոռներում է տաս։ Ոռներ Բրազերսում։ Ինչ ասեցի։ Այն մարդ որ ասեց, այս պաժառներից հետո տուրիզմը ընկել է։ Հա, ճիշտ է։ Որտեւ Այո։ հիմա այս նշանի մոտ ստեղ պիտի հերթ ելնեն մեծ, հենց։ Շի ծնանք։ Էսա կյանքը երևի։ Չէ՞։ Լսա։ Պարզվեց 12-ից է բացում, ոչ էլ մտանք, հեսա։ Հիմա որոշում ենք մնանք թե չէ։ Այ գնանք այնտեղ։ Գնանք դրանք, եթե այնտեղ կաֆե բաց կնի, մի հատ ջուր մու։ Կաֆեն ինչ։ Ներսով էր։ Կաֆեն ներսու էդ էլ է փակ։ Նայ, մենք իրար չփում ենք, որովհետև դու ավտո ունես, ես էլ շատ հետևորդներ։ Արի։ Այո։ Արի երկուսով խոստովանենք դա, շարունակենք մեր երջանիկ կյանքը։ Լավ, դե, ես կոմ չլսի։ Լավ է։ Յաննան համոզում է չմտնենք ու պրոստը իրա ռիլն ա ցույց տալիս ստեղ ներսը։ Թե ինչեր կա։ Նայի, յանի, չմտնենք էլի։ Սա, իսկան բան։ Նա լավ է։ Տեսար, գնացինք։ Չհամոզիչ։ Աղջիկեք ընտրեք կոմենտներում, որ մեկին եմ բերում։ Հիմա Յանի օբսերվատորիա ես կպատմեմ, բայց իրանց կնկարեմ, դուք հանգիստ ընտրեք։ Այսինքն, չէ՞։ Հա։ Ջոկեցին։ Ամերիկացին կամ եվրոպացին։ Հա, ու ջոկեցին, որ իրանց ենք նկարում։ Լավ, ամեն դեպքում վաճառքում առկա են։ Անդոնցից ես։ Վաճառքում առկա են, ասեք։ Պրոստը հաշված րոպեներ մնացին, որ մտնենք ստեղ, այնքան վստահ եմ, հավայի ալելու ես։ Լոմկվեմ։ Այսքան մարդ սպասում է բացվի, ուղիղ մի քանի րոպես կբացվի։ Մտանք։ Ինչ հետաքրքիր է, այս զուգարաններն, հա։ The moon phases. Բայց այնտեղ հավես է, լուսինը ասես խռում է։ Ես ի՞նչն ա։ Ոչ եմ, սենց շոր բաներ ա, հենց հետաքրքիր բան էլի սիրուն ցույց կտամ, գնացի։ Նայեք, կրթություն, կրթվել, խելացի բաներ մերը չի։ Թող կխոս մինչև վերջ կթողես ասեմ, մերը չի։ Մենք հիմա մանենք գալի կաֆեն, որտեղ մառոժնի կարանք։ Ուղղակի դրա համար է։ Լուսնի, մուսնի ֆազաներն ա, ինչ որ արևը ոնց ա պտտվում, ընդ նոր ամերիկացի մի հատ զարմացա, որ вообще արևը աստղ ա դա, ես չեմ կարող նույն հարթակում գտնվեմ այդ մարդկանց հետ։ Դրա համար իջա կաֆե։ Դրա համար իջա կաֆե։ Այնտեղ ավելի խելացի մասն ա նստած։ Մայաների կալենդարը։ Կալենդար, կալենդար։ Մայաների օրացույցն ա։ Ծնունդս այսօրն ա, հեսա։ Ինչ կա ստեղ էլ։ Ինչի զարդեր են։ Իբր քարերի։ Եզերականություն, հա։ Այս հողով անի բերել են։ Քանի պաունդ են լուսնի վրա։ Համարյա նույն չափ ինչքան երկրի։ Չաղես, այսինքն։ No, no, no։ Քիչ։ Կես քաշ։ Էս պաունդով ա։ Հա, ալբաներով։ Ալբաներով։ Նույնն է, չէ, ես ու դու նույն կիլոն ենք, դու էլ ես 78։ Չէ։ Հա, 7-ը ճիշտ էի։ 7-ը հա, բայց 8-ը չէ։ Երեխեք, Էյնշտեյնն ա։ Դե вообще չեմ հարգում ոչ մի բան։ Շատ է։ Կաֆեն չկթանք է։ Զարգացնենք, նոր ուղարկենք տուն հետ Հայաստան։ Արա։ Այն որ Uber բառը գիտես, այդ չի նշանակում, որ դու զարգացած ես։ Երեխեք, էս էլ ա շատ հետաքրքիր տեղ, կաֆեն ա։ Էս ավելի հետաքրքիր ա, սենց ասեմ։ Բայց մառոժնի եմ ես ուզում։ Էլի ջուր մուրդ նստես, դրի գնամ։ No soda, only water, ջոգար գրած ա։ Only water, հա։ Եթե ինձ կողից կաֆեում էլ կա դրած, սենց բաժակներ, ու ինքը մենակ ջրի համար ա, ջուրը ջրի ա, էլի, սենց հավեշ կարաս տվես, ես կոլա, մոլա, ինչ ասես խմում էի։ Լցնովի մառոժնի կողո լինի։ Կարող ա թամարա լինի, իսկ Բայց հագն դա սկսում է։ Չկարի գնանք ուրիշ տեղ ուտենք։ Ծոված ես, բայց Չէ։ Հաստատ։ Ձու եմ կերել եկա։ Չէ, չէ։ Եթե հետաքրքիր ա ձեզ, սենց Pepsi կա, օրինակ, դե չաղ։ Արի։ Հեն, սալատ բար։ Ես էի, չէ, լստում։ Ո, շատ սառն ա։ Даже զզվելի սա։ Հա։ Ոնց չեմ 40 րոպե կանգնանք, որ բացվի, 4 րոպե մնացինք ներսը։ Ինձ թվում է մարդկա կհետաքրքրի, բայց ինձ չհետաքրքրեց, հա, անկեղծ։ Ներողություն եմ խնդրում աստղագետներից, Մտեք Լիանայի էջը։ տիեզերաբաններից։ Մի հատ էլ ես ասում մտեք Լիանայի էջ, էջդ կբլոկեմ։ Բա սրա համար։ Ստերիկ շուն։ Իսկ սենց պետք է իջնեինք։ Հա։ Երեխեք, 1000 կոմենտ ու բրդում եմ։ Բրդում եմ, այսինքն գնում է։ Լավ, 5% մնաց զայաթկես, մինչև գնամ ավտոյի մեջ։ Ինչ անի դարավին։ Իջնում է։ Քեզ որ նկարում եմ, զայաթկեն եռակի ա տանում։ Всё, այսպես գեղեցիկ տեսանով իջնենք դեպի մեքենան ու գնում ենք Beverly Hills առաջինը։ Հա։ Գիտեմ կնդեմ մորոժնիկ ուտենք։ Հա, նրա համար չառաջան կապուշտ բաներ են։ Всё։ Կաֆեն ես թանկ կաֆե է։ Գնացինք հայտնի Beverly Hills։ Ինչ անենք։ Որ գան կաֆեից չօգտվեն, համ թանկ է, համ համ։ Հա, ստե թանկ է օբսերվատորիան։ Շատ եք հարցնում, որ կաֆեն երբ կտաք լոսում, օբսերվատորիային էլ խորհուրդ չենք տալի։ Շատ հայերեն բառ չէ օբսերվատորիա։ Հա։ Չէ՞։ Լավ, всё, այսքան եմ։ Մինչև հազիվ պարկինգ ա լինում Լիաննան, մենք եկել ենք Հոլիվուդ։ Հայտնի փողոցը։ Բայց հիմա գնում ենք, ուզում ենք McFlurry ուտենք McDonald's-ից, մառոժնիին։ Մի քիչ քայլենք այս զզվելի փողոցով, որտեղ հենց նոր գալուց արդեն տեսանք ինչքան բոմժ ու բան կա։ Մի խոսքով։ Այսպես։ Այս պարկինգ ա, սիուն բան չկա։ Գնացինք։ Երեխեք, այդ հայտնի փողոցում ենք։ Օլո, բայց դե ինձ T-shirt-ներ ընդամենը 7 դոլարով, աղջի։ Բայց ինչ եմ անել այդ t-shirt, տեսա չգիտեմ, ինքը շորուն եմ։ Գնում ենք Մագդակ։ Երեխեք, այ էսի է Ամերիկան, այն Ամերիկա, Ամերիկա որ ասում են, այս սրա մասին է խոսքը, սեն։ Մտքերը Մնացի դուքուր։ Ես միշտ McDonald's-ում filet-o-fish եմ ուտում, որը filet-o-fish է կոչվում, ինքը ձկով բուրգեր է։ Ժողովուրդ, չգիտեմ, խի ֆրին մահացած տեսք ունի։ Խի այս գույն։ Կոլա և Մենակ տեսքը չէ։ filet-o-fish։ Համն էլ է մեռածի։ Մեռած չեմ փորձել, բայց հա։ Նեղվան։ Լավ, դե հաց ուտենք ու տենանք ուր ենք գնում։ Այնքան խնդալու էր McDonald's-ից ելանք։ McDonald's-ից ելանք ու միանգամից ստեղ էր այդ աստղերը փաստորեն։ Ու ես դեմը, ավա ես եմ։ Այսքի, սա մայթերին կա։ Հայ իլյուզիաների թանգարանն է, չեմ ուզում։ Չեմ ուզում։ Սես պրոստը ես ստեղ միրգ են ծախում։ Էնտոնի Անդերսոնը։ Պաշտոնապես անկեղծ, իմ ամենամեծ հիասթափությունն է, որ սենց վատ տեղերում է փող աստղերը։ Չէ, չեմ փոշմանի, անկախ ամեն ինչից, սենց վատ տեղ է աստղերը։ Նստե։ Էս ի՞նչ է, յարմրկի։ Նեղվա, մի խոսքով։ Մեղքին։ Սանդրա Բուլոքի աստղը։ Ստե Սանդրա Բուլոքը եղել է։ Նստե, վերով բան են քարշ տալի։ Բրիտնի Սպիրսին է։ Անտոնիո Բանդերաս։ Ինչ-որ սենց կարդամ սա։ Մի խոսքով լոմ կա, մի թեթև լոմը չկա։ Էս էլ հայտնի Dolby Theater-ը, Dolby Theater, ոչ թե Dolby կինոթատրոնը։ Կստացի Dolby Atmos-ը իրանք են, չէ՞, ումին է։ Dolby Atmos ձայնային, տիպը որ մի քանի կողմից է ձենը, այս կինոթատրոնում են օրինակ։ Այստեղ Օսկար Մոսկար ա լինում։ Ես էլ այն աստղերի փաստը չեմ տալ, չեմ մարսել, չգիտեմ, նեղվա իրանց համար, որովհետև բոմժոտ տեղ են։ Չէ, երեխեք, ստեղ ա ալնում Օսկարը։ Ստեղ ա, չէ՞, ստեղ։ Ոչ եմ կամ ստեղ ա Օսկարը, կամ Dolby-ում, չեմ հիշում, բայց ոնց որ Dolby-ում ա լինում։ Ես вообще խաբալ չեմ։ Ժողովուրդ, մի հատ ստեն ա եկել, տրեշ ա կատարում, չգիտեմ ինչ ա։ Ահա որ ա։ Էս ա, էս էլ ձեր Ամերիկան, հարցնում էի։ Արի։ Souvenirs are $5. Իքորներն են, Հա։ Այսի ուզում ենք։ Խոսում են, հետը արդեն իրանք տոմսի ինչքան ա, 20 դոլարից շատ եղավ չենք մտնում։ 20 դոլարից շատ, 20 դոլարից շատ։ 30 քանի դոլարով ինչ որ Madame Tussauds պլյուս Marvel Universe։ Remember I can buy myself flowers, write my name in the sand, taking myself for hours, thinking you don't understand. Աղջի, ինչ չափի է, հա, էսի։ Աստված, փորձի գոնե ստե լավ չի եղել։ Հոլիվուդից вообще կհիասթափվեմ։ Աջի, ես Ջոնի Դեփի բոյի եմ։ Ջոնի Դեփի բոյին եմ։ Даже բոյով։ Լեդի Գագան, հա, Բրեդ Պիտը, Պիտեր Դինքլիջը։ Վիկենդը, ես չեմ ճանաչում էս ձայնին։ Վախենալու են, բայց վախենալու են, չես հասկանում ով ով է։ Արիանա Գրանդե, yeah։ Երեխեք, լուչը McDonald's-ում լավ հաց կերեք, չգաք։ Չգիտեմ, էս ինչ է։ Ահավոր է։ Աստված, փորձի գոնե ստե լավ չի եղել։ Հոլիվուդից вообще կհիասթափվեմ։ Բարև, մերսի կինոներիդ համար։ Ասա, Չարլի Չապլինը։ Այ։ Սենց հավես է, նայում ես, բայց ահավոր է։ Ստե հին կինոներն է, հա, հոլիվուդյան է։ Լավ, վռազեցինք, մի քիչ հետաքրքիր է դառնում։ Հետաքրքիր էր դառնում։ Ստեղ մահացած երեխա է, այս մասը։ Գնացի։ Գնաց Դրակուլան։ Տզեց, լավ։ Լավ, արդեն հետաքրքիր է դառնում։ I ate his liver with some fava beans. Nice Chianti. Մոռացանք։ Որոշ չափի արդեն вообще հետաքրքրացա, որովհետև օրինակ իթը շատ եմ սիրում։ Իրնի ջան։ Ինդիանա Ջոնս։ Երեխեք, շատ եք հարցնում, Մադամ Տյուսոյի թանգարանում արդյոք օրգանները ևս սեռական արած ա իսկական թե չէ։ Սա Անտոնիո Բանդերասն ա, ձեր խաթր, մենակ ստուգում եմ։ Պատրաստ եք։ Կա։ Կա։ Անտոնիո ջան, հպարտանում ենք քեզանով։ Ուներ։ Մեր կարծիքը կատեգորիկ փոխվել ա, ժողով։ Շատ հավես ա ստեղ, շատ-շատ հավես ա։ Շատ, արժի, արժի։ Վայ, Վուդի Ալեն, Վուդի Ալեն, բարև։ Բարև, Վուդի, անշնորհք են ամերիկացիք։ Մի հատ պրոստը Հյու Ջեքմենին էլ եմ ստուգում, էլի որտեվ կոմենտները շատ են։ Պրոստը, չէ, էս էլ կա, լավ, դե հավատում ենք, կա։ Եկանք աստղերին, երգիչ երգչուհիներին։ Յուբանի, Հարիսթարը։ Չէ, դոշի մազերն ա դաժե արած, այդտեղ ժողովուրդ։ Եթե ինչ։ Էս լորդն ա։ Լորդին ո՞վ ա հիշում։ Այս էլ մերոնք են, մեր ընկերներն են, լավ ախպերներն են, մեր աշխարհը պարողն են։ Վատ տպավորություններով մտանք, լավով հելնում ենք, հավես էր։ Ինչ խոսք, որոշ չափի հետաքրքիր էր։ Всё, շարունակենք, տեսնենք մյուս ուր ենք գնում։ Հենց դե կողքը բանա, La La Land խանութ կա, որտեղ սուվենիրներ եւ բանը, այնքան թանկ ա, որ դաժե հավեսը չի ան։ Այ կներեք, այս մասը մի քիչ նեգատիվ ստացվեց, բայց քանի որ աստղերից հիասթափված էի արդեն, ավտոմատ ամեն ինչից հիասթափված եմ, բայց անիմաստ ինչ որ overprice, սենց զիբիլ է, էլի, որ հաստատ կարաս AliExpress-ով պատվիրես, բայց մի հատ ինչ որ բան մագնիս արժի առնել, որ զուտ յանի ստե եղել ես։ Ես այս վլոգը կպահեմ որպես հիշատակ, բան, Ամերիկայից։ Չեմ ուզում, հիմա օրինակ տեղից ոչ մի բան չեմ ուզում։ Այ, բայց այս աստղերից մաստղերից կուզեի։ Այսենց։ Լավ, հեսա հասկանամ։ Այստեղ սենց մեծ պլակատների բան կա ու Աննա Մոնտանան։ 4000 դրամ է էդի ինչ, ափսոսել ա։ Տպել կարաս տաս։ Ես սենց երբ մարդ չեմ դառնա, սենց ամեն ինչի վրա ափսոսում ա։ Դե ինչ անեմ։ 4000 դրամ տամ, հիշություն առնեմ։ Հաջորդ կադրը դրանով դուրս եմ գալի։ Չկար հետաքրքիր բան բացի Հաննա Մոնտանայից, բայց չեմ ուզում։ Չէ, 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 չէ։ Հելանք Հոլիվուդից ու գնում ենք հիմա Totally Spies նայածները, ովքեր նայել են, ոնց էր հայերեն Totally Spies-ը։ Գիտեմ, դաժե ինչ։ Էն երեք լրտես աղջիկները։ Մուլտիկ թե կինո։ Մուլտիկ, սերիալ էր։ Սերիալ են գունավոր։ Կատարյալ լրտեսները, կատարյալ լրտեսները հանրայինով էր։ Ախ, կոկորդս, էն երկու հատ երեք գույնի մազերով էր։ Որտեղ մուլտիկ։ Չէ, դա ուրիշ բան է։ Լավ, մի խոսքով, ովքեր գիտեն Totally Spies-ը, ստեղ նկար կդնեմ, եթե մոնտաժելուց հավես ունենամ։ Գնում ենք, դրա հետ կապ չունեցող, բայց ամեն դեպքում Rodeo Drive ենք գնում, Beverly Hills Rodeo Drive։ Իրանք միշտ գնում էին Rodeo Drive շոպինգի։ Rodeo Drive-ում ես ինչ շքեղ շենքի պարկինգ ենք մտել։ Ու ելքը շատ, exit to parking, ելքը շատ սենց ուժաստիկ տեղերով է։ Մեր համար։ Էսի, հա, էսի աղքատների համար է, էլի, ովքեր առևտուր չեն անելու։ Ինչ որ մի 7 հարկ ելենք։ Լավ, հեսա կելենք մարդկային աշխարհ։ Հելանք հայտնի Rodeo Drive, ստեղ բրենդներն են, բրենդային խանութներն են, ու շատ հայտնի փողոց է, որ կինոներում, բանում միշտ fashion գնում են Rodeo Drive-ից են առևտուր անում։ Totally Spies-ը դաժե էլի, Totally Spies-ի այստեղ նայ, ինչքան սիրուն է։ Եվ եվրոպականոտ տեղ է, էլի։ Հացտե։ Այդպիսի կյանք է։ Արա, հա խոսում է էսի։ Ալո։ Կարող գիտես պիտի չխոսամ, դու էլ քո վլոգն է, դա էլ արի։ Ռադվիկ։ Տիպն ինձ քո։ Իսկ Նյու Յորքը դա, բայց։ Հիմա էլ չես խոսում։ Գնանք այն զնակի մոտ։ Սենց քայլենք, եւ գազոնների սիում նստենք։ Չեմ խառնվում քո կյանքին։ Այս երեխեք ֆիլմ։ Իրականում ես որպես այդպեսին այդքան բրենդամոլ չեմ, մի քանի բրենդներ կա, որ սիրում եմ։ Vans, Vans, տենց Հավայի։ Չէ, օրինակ ես ֆիռական Gucci-ից ես ոչ մի բան չեմ ուզում։ Դու ուզում ես։ Saint Laurent-ից։ Saint Laurent-ից, չգիտեմ, եւ այլն, եւ այլն, չեմ ուզում։ Հետաքրքիր չի, Tom Ford։ Կարող ա, Saint Laurent հաստատ ուզում եմ։ Չգիտեմ, ինչ-որ մեկին կարա հետաքրքիր։ Բայց իմ համար զուտ էս Rodeo Drive-ը Totally Spice-ի հետ ա ասոցիացվում, որովհետև Կլերը մեռնում էր ստեղ գալու Սեմը։ Սաղովի գալիս են ստեղ առևտուր անելու։ Ժողովուրդ, չգիտեմ, շատ, շատ, շատ սիրուն ա ստեղ։ Շատ սիրուն ա։ Ու էս համեստությունը, էս Աստված։ Ա, մենով ա գալի։ Դա արի։ Ասենք շատ գեղեցիկ ա։ Մենք նստենք ֆրցներ։ Hello, nigga։ Չէ, Մի խոսքով, գնանք մի տեղ սիրուն կոֆե խմենք, մի քիչ հանգստանանք ու տեսնենք էլ ինչ ենք անում։ Հենց տեղ Rodeo Drive-ի վրա ինչ որ Mr. Brainwash։ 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 Ուղեղը լվացող։ Mr. Brainwash, ինչ որ նոր ստեղծագործող ա, իրա սենց թանգարանը մտանք, որտեղ սենց իրա արտերն ա։ Հեսա մի հատ արագ սենց ֆրստենք։ Մանում ա, չէ՞։ Հա։ Այսպես։ Բայց սիրուն է։ Ինքը հայտնի է նրանով, որ հին արվեստի գործերը նոր ինչ-որ փոփ կուլտուրայի հետ ոնց որ միքսում է։ Այսենց, այսի հաստատ տեսել եք, այս շատ հայտնի նկար է։ Այսի, կստացի, հա, շատ հայտնի նկար է։ Ոչ եմ հին ինչ-որ բան է, օրինակ, էսի Բարբիի հետ միքսած է, հին գործերի հետ։ Թզում է։ Շատ-շատ կայֆ է։ Ասա որ նրանից լավն է։ Հա, Մադամ Տյուսոյից լավն է։ Այսօր իրար հետ եղանք Մադամ Տյուսո։ Բայց հաստե ավելի հետաքրքիր է։ Ու գինն էլ է։ Ընդամենը 10 դոլար է, հա, 10 դոլար։ Հաշվեց, հա, բայց 29 է։ I'm your father. Ովքեր Star Wars-ի ֆանատ են, խնդրեմ կոմենտներում գրեք, ու մեկ էլ որ էպիզոդն ենք ամենաշատը սիրում Star Wars-ից։ Այստեղ։ Այստեղ։ Դուր ես քեզ մեջ։ Ու հոտը, ներքի հոտ է գալի։ Ոնց ասած անգամ ոնց չէր նոր եմ թարմացրել։ Ասենք շատ-շատ կայֆ է։ Դու նկարել ես։ Աղջի, մի հատ հասիր, հասկացա, Լիաննա։ Դու ուզում ես կամերայի դեմ մի 1400 լայք և հետ ենք գնում օբսերվատորիա ու ես իրան բրդում եմ։ Շատ սիրուն է։ Oh, there's another place to go. Wow. It's like an exit. Անգլերեն գիտի Լիաննա։ Սվելի։ Նա, նա։ Այս դուռեր պրոստը։ Արի նկար, քուրս։ Ստեղ զուգարաններն է, եթե ինչ։ Էսի տղի աղջիկներինն է, սենց գնում ես, սենց ֆոտոբութ էլ կա։ Էս Դիանի մետրո է, բայց զուգարաններն է։ Էս էլ տղեքինն է։ Ինչ որ կարող է չիշիկ են անում, դե համար չմտնենք, բայց դե։ Կինոթատրոն է, կստացի իսկական մարդիկ, էս էքս իսկական են։ Էս էլի Աննան է։ Ужас, ինչո։ Չգիտեմ, երեխեք, եթե գալու եք, անպայման եկեք էս թանգարան, որովհետև լիքը սիրուն ֆոտոզոնաներ կա ու շատ սիրուն նկարներ կարող անեք։ Շատ սիրուն։ Որա գնում այս տեղը տենաս։ Ինքը հավայի կլոր չֆռատանի։ Օպա։ Չգիտեմ ինչ է, բայց դե։ Ոй, պուլտեր, տսեց։ Շատ հետաքրքիր էր ու ընտիր պարեցինք նոր մի քիչ այնտեղ։ Շատ լավ էր։ Սա է լեգենդար Beverly Hills-ի sign-ն է, ու Նշանը։ Beverly Hills-ի օրվանից անցել է մի 4-5 օր։ Մենք հասցրել ենք լինել Santa Monica Beach-ում, ովքեր Instagram-ից follow են, այնտեղ տեսել են, ովքեր follow չեն, հենց հիմա follow եղեք։ Հետո գնացել ենք Disneyland California Adventure Park, ոչ թե հենց Disneyland-ը, այսինքն են հեքիաթներ, մեքիաթներ, այլ հենց իր կողքը քիչ կա Adventures, արկածների պարկը, որտեղ ավելի սենց մեծական կարուսելներն է, որտեղ քանի որ Disneyland Փարիզում եղել էի, չի ուզում, այդ նույն ձև է ինքը, էլի, նույն ամրոցն է, նույն ձև է, ինչ-որ տարբերություն չկա։ Այտենց։ Իրականում անկեղծ ասեմ, որոշել էի երկու մասանի վլոգ նկարեմ, այսինքն ինքը լավ երկար լիներ, այդպես սերիաներով գցեի, բայց քանի որ հոգն է, բառիս ուղիղ իմաստով, հուսամ ինձ կհասկանաք, որովհետև չէի ուզում նկարել, ուզում էի վայելեի, ամեն ինչ սիրուն տեսնեի, այդպես մաքսիմում ստորիներով ինչ-որ բան անում էի, դրա համար կեսից ստոպ տվեցի։ Ու հիմա մի խոսքով կլինի մեկ ամբողջական վլոգ, այլ ոչ թե երկու հատ, համ էլ սենց լավ է, այ մարդ, թող ամեն երկրից մի հատ, մե Ամերիկանին ով է, ով դառա, որ երկու հատ ունենա ինքը։ Իմ հյուրանոցը գտնվում էր ստեղ, հինա, այնյա, Բրենթ փողոցի վրա, Նինայից տունը մի քիչ վերև է, Նինայի պապայի տունը, մի խոսքով, հիմա գնում եմ Նինայից մոտ մի հատ կոֆե խմենք, ամփոփենք, որտեւ ես վաղը չեմ զոր արդեն հետ եմ գալիս Հայաստան։ Այսօր մի քիչ գործնական օր եմ ունենալու, գործնական հանդիպումներ բան։ Այո, Ամերիկայում եւս։ Так что հետ գնանք Հայաստան, չէ, չէ, Հայաստան, ժողովուրդ, Հայաստան։ Մի հատ չեք էլ ասում, որ թարս եմ գնում։ Նայում եք, նայում եք վլոգը, չեք ասում, Ռաֆո թարս ես գնում, են կողմն ա Նինայից տունը։ Ավայ քայլա աշխարհի ծերն էի։ Էհ, էս էլ Ամերիկան է, երեխեք, սենց է։ Այս սենց Ամերիկա է։ Սենց։ Չեն հոգնում, ստե որ միշտ կանաչ է, ինձ նենց հետաքրքիր է։ Ոնց կարաս այդ կոռեչնևին չտենաս, սա կոռեչնև։ Ուֆ, ես չգիտեմ ձեր մոտ այդ զգացողությունը ինչ որ մի օր կլինի, թե չէ, բայց քանի որ ես, նու, շատ կինո սերիալ նայող եմ ու հիմա սենց պրոստը որ քայլում եմ, այս ամերիկյան տների թաղամասերով, որ սովորական այս տներն են, չգիտեմ։ Էլի, սենց ավտոն կողքը կանգնած, ընդերից բագաժնիկը բացում են, առևտուրը հանում են, իմ համար այդ կինոշնի vibe-ն ա տալիս, հայերեն բառը մոռացա, զգացողություն։ Մի խոսքով, այդ կինոյի զգացողությունն ա ինձ տալիս ու ընտիր ա, չգիտեմ, սես քեզ մի սես ճրտ ավելի երջանիկ ես զգում։ Մի ճրտ, բայց չի դες խի։ Էդ ինչ ա, ոչ քո տունն ա, ոչ քո երկիրը։ Կինո, կինո։ Պրոստը կինո ա։ Էս մի հարգանի տները։ Չգիտեմ։ Սրանք գազոնը լավ չեն արել։ Արա, կարա, այսքան տարածք ունենք մենք մեր փողոցները, որ սենց լինի։ Պրամ սենց տարածքներ ունենք այսքան, ամեն մեկս մեր տան դեմը։ Ինչի սենց չի, սեփական տները, բնականաբար։ Այստեղ դրախտ ա, ինչ ա։ Ոնց սենց։ Են որ կարան դատի տան հենց հիմա ինձ իրանց տները նկարելու համար, բայց դե ոչինչ։ Հասա Նինայենց տուն։ Գիտես ինչ մեծ կռուգ եմ արել, կստացի։ Չէի հասկանում, ոնց եմ ֆռացել, չգիտեմ ոնց։ Նինաս տները մաքրել ա, ստեղ ինքը աղջիկ, աղջիկ ա։ Լավ էլի, Ռաֆ ջան, մի նկարի, շատ էլի մեր ա, էլի դառը։ Մի նկարի, էլի այ տղա։ Ամոթ է, ինչ կասեն մարդիկ։ Տեսքս էլի ինչ ա, տեսել ես, տեսքս։ Կոֆե ենք դնել։ Դնել։ Էս կոֆեն։ Royal Armenia ա էսի։ Royal Armenia։ Ախ, ինձ բացում ա վեցը գույնով ունեն, բայց, համով ա էս, էս ա։ Համով ա էս ա, էլի, չգիտեմ։ Գովազդ։ Պրոստը գովազդ։ Էսի, վերցրեք։ Գազի հոտ չես անում, որ պայթելու ենք։ Էս մեկը բաց ես թողը, բայց թող մնա, ոչինչ։ Ես իստեղ բան ա, սիգնալիզացիա ա, աշխատում ա ինքը, չի թողում։ Մի խոսքով կոֆե ենք խմում, մի հատ հեսա հայաթը նստենք, մի հատ էս բեզի ա, սուֆլե ա։ Հələ կեր մամա, էս էլ շատ ա։ Դա այ չէ, տվայ, կկծեի, կջոգեի, ճիշտ է։ Ճիշտ ես ասում, թե չէ։ Հա, բայց շատ համոված է։ Էսի սիրում ես։ Դի, հեսա։ Կարա ինչ հրաժարվել, ես էլ ամանչը կեղտոտ է, ահա որ ա։ Արա, սրա կեղտոտ է, որ պեչենի։ Էս սրա մեջ։ Հա, կեղտոտ ա։ Լավ ա։ Էս ճիշտ։ Սրանում եմ դնելու հիմա։ Սրանք սրանով ի՞նչն ա խնդիր։ Հա, չգիտեմ, ես էսթետիկայի, ինչ որ ալարկոտ պերֆեկցիոնիստ եմ։ Էսթետիկայի սիրահար ա։ Իմ էսթետիկ։ Սխալ էսթետիկայի, բայց լավ։ Չէ, թափի կոֆեն, եթե գազի վրա թափես, կմոռ թվեմ։ Սա, սա էփի գնանք հայաթում նստենք, խմենք, ամփոփենք Ամերիկան, ես, բայց ինքը լմնում ա։ Չես երհետացություն, հա։ Չէ, հավես չունեմ, կյանք։ Ոտն է ես։ Երկիրս եմ ուզում, կյանք, ես քո պես դավաճան չեմ։ Է, ապուշ։ Մի ապուշի, մի ասա։ Ասել է մեր մեջ մնա։ Այդ տարիքն ա արդեն։ Ասի պեսոկ էլ չբերեմ դե այսքան։ Էլ չենք է ուտի, էլի։ Մնալու է։ Սենց, նստում ենք մեր ամերիկական հայաթում, վայելենք։ Չգիտեմ, չգիտեմ, նին արժանի ենք, արժանի ենք։ Ես տանկնիկ եմ լսել։ Սենց էլ Ամերիկան է, երեխեք, էս սենց ա զանգերը, էսի տոկի տեղերն ա, չէ՞, սենց։ Նոր գալուց հետո այդ թաղերն է ցույց տալի, որ նայում ես, ոնց է կինո ալի պրոստը, Շատ, միշտ սպասում ես, որ մարդասպան դուրս գա, չէ՞, մեջները։ Տակը պատվալ է, մեծ, որ երեխա են պահում։ Է, մի խոսքով, սենց հայկական կոֆեն վայելելով կես գցեցինք արդեն։ Ուզում եմ ասեմ, բաժանորդագրվեք YouTube-ից, չէ՞, լավ եմ, չէ՞ ասում։ Մի երկու լավ կոմենտ գրեք, բայց կարևոր բաժանորդագրվեք, որովհետև 1000 տարի է 10 քանի հազարի վրա ենք լռված։ Հոյ հերիք էլա, ու ես վիդեո չեմ գցում, պահանջում եմ, բայց էլի ամենակարևորը։ Մի խոսքով, սենց սիրուն, իմացեք, ձեր երազանքները ահավոր կատարվող են, մի անգամից սենց լուբո երազանք դա նպատակ է, իհարկե, եթե լուսնի վրա թռնել չեք, բայց էդ էլ է ձև անել, եթե շատ ուզես։ Մի խոսքով, ամեն ինչ կատարվող է, так что չհանձնվեք, երազեք, թեկուզ թող 60 տարեկանում, բայց թող կատարվի այդ ամեն ինչը։ Ես ու Նինան ձեզ ասում ենք հաջողություն։ Գնացինք։ Լավ եղեք, աղբերներ, քրեր։ Bye guys. Hey. Sleep. Եվ trip։ Չէ, հավայ։ Всё, գնացինք։